Ազնաժողովի աշխատանքներին մասնակցում են ազնաժողովի բոլոր անդամները, քորումն առկա է եւ այսօրվա արտահերթ նիստի հրավիրումը եւ օրակարգի ձևավորումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի պահանջներով եւ օրակարգի նախագծում ընդգրկված է մեկ հարց՝ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների նախնական արդյունքների Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի 2021 թվականի հունիսի 21-ի արտահերտիստի օրակարգը հաստատելու մասին հարցը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է։ Մոտ տեղեկացնեմ, որ Հայաստանի Հանրապետության Ընտրական Օրենսգրքի պահանջների պահպանմամբ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովը կազմում է հարցանագրություն ազգային ժողովի ընտրությունների քվեարկության նախնական արդյունքների վերաբերյալ։ Ներկայացնեմ նշված հարցանագրությունը եւ հետագայում հարաբերությունների բացակայության պայմաններում կազմակերպում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններ 2021 թվականի հարցանագրություն ազգային ժողովի ընտրությունների քվեարկության նախնական արդյունքների։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով հարցանագրում է ընտրողների ցուցակում ընդգրկված ընտրողների ընդհանուր թիվը 2.591.316, քվեարկության օրը ընտրական տեղամասում կազմված ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 1067, շրջի կարգով արգղով քվեարկող ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 2451, էլեկտրոնային եղանակով քվեարկության մասնակցած ընտրողների թիվը ընտրողների ընդհանուր թիվը 2.595.334, քվեարկության մասնակիցների ընդհանուր թիվը 1.282.411 կամ 49.4%։ Տեղամասային ընտրական հանձնաժողովներին հատկացված ինքնասոսնձվող դրոշմանիշերի ընդհանուր թիվը 206,400, ընտրողներից ստացված տեխնիկական սարքավորման տպաների ընդհանուր թիվը 1,272,600, ընտրողներից ստացված համարակալված քվեարկության ընտրողների ընդհանուր թիվը 2,733, ընտրողներից ստացված ընտրողների ընդհանուր թիվը 1,221,400, օգտագործված համարակալված ընտրողների ընդհանուր թիվը 2,306, օգտագործված ինքնասոսնձվող դրոշմանիշների ընդհանուր թիվը 1,049,753, Հակացիական պայմանագիր կուսակցություն 687,414 կամ 53.92%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 4,623 կամ 0.46%, Ազատության կուսակցություն 1,844 կամ 0.14%, Պատիվ ունեմ դաշինք 66,647 կամ 5.23%, միասնական հայրենիք կուսակցություն 957 կամ 0.08%, համահայկական ազգային պետականություն հաբ կուսակցություն 803 կամ 0.06%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 15,571 կամ 1.22%, Մեր տունը Հայաստանն է կուսակցություն 12,164 կամ 0.95%,
Հանրապետություն կուսակցություն 38,730 կամ 3.4%. Հայոց հայրենիք կուսակցություն 13,119 կամ 1.3%. Ազատ հայրենիք կուսակցություն 4,136 կամ 0.32%. Բարգավաճ Հայաստան կուսակցություն 50,419 կամ 3.95%. Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 5,021 կամ 0.39%. 51,65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 15,546 կամ 1.22%. Սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 3,773 կամ 0.3%. Շերինյան-Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 19,145 կամ 1.5%. Ազգային օրակարգ կուսակցություն 721 կամ 0.6%. Վերև կուսակցություն 1,259 կամ 18,773 կամ 1.47%. Եվ Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 3,561 կամ 0.28%. Անճշտությունների գումարային չափը 1,110։ Սրանք են հարցանագրության տվյալները, եթե առարկություններ չկա, կազմակերպենք ստորագրման գործընթացը։